դանենցա իրանից ներգաղթնա 2% փաստաթղթեր պահանջելով։ Դա արդեն փոխեց ամեն ինչ։ Հիմա ես ասում եմ, պարոն վարչապետ, բոլոր հանրապետականների, ժողովուրդ, մենք ձեր խոսքը օրնա, ձեր խոսքերը, ձեր լավությունը ընդունում ենք։ Հիմա մենք ուզում ենք ինչ։ Դուք լավություն եք արուրեք, արեք միջել վերջ։ 3.5%-ը իջեցրել եք, դարձել եք 1%-ով։ Խնդրեմ, մենք համաձայն ենք, բայց առանց փաստաթղթերի։ Մենք շատ ուրախ ենք, թող հանրապետականի դիտքն էլ կբարձրանա, իրանք թող ելնեն այս հարցը կոնկրետ ասեն, հալալա ժողովրդին, լավ հասկացել են, թող դարձնեն 1% առանց փաստաթղթերի։ Սա ժողովուրդը կգոռակ, ուրախանա, ասի մենք պետության կառավարությունն ենք, որ իրոք մտածում ենք։ Հակառակ լուբոյ փաշաղը, դրանց այդպես քուսակցությունը հետ չանելու, ասեմ իմացեք, ոչ ոք ժողովուրդը բացարձակապես չնար տոմը չի։ Ինչ կասեք ձեր անունն ասում։ Դագի Կալավեր ջան, պլյուս դրան ժողովուրդ մի բան էլ ասեմ, լսեք։ Ուրեմն, միջև այս 20-25 օր առաջ ես փոքր բիզնեսի եւ զարգացման համար ես ուրեմն պարլամենտին եմ դիմում առաջարկություններ արել։ Ես ինքս ինժեներ ռացիոնալիզատոր եմ։ Ասեմ իմացեք, պարլամենտն եմ առաջարկ արել, պրեզիդենտին եւ կառավարության շենքին։ Դրանց մոտ դրածա, միջև հիմա ես ոչ մի բան չեմ լսել։ Դրանց մի գումարելով, եթե մեր կառավարությունը ընդունեց սա 1% առանց փաստաթղթի եւ գումարելով իմ առաջարկությունները փոքր բիզնեսի զարգացման վերաբերյալ, նրանք այդ բոլոր կետերով ըստ իրանց համապատասխան օրենքներով, ուրեմն մեր բիզնեսը կաճի կզարգանա մի քանի անգամ շատ։ Ուրեմն խնդրում եմ, թող մի հատ բարի լինեն իրենք, այդ դիմում առաջարկությունը մի հատ հանեն, ամբողջ ժողովրդի առաջ կարդան, թե ընդ ինչ ա գրած։ Ես հաստատ գիտեմ, որ 99%-ը տեղակ չի դիմումից։ Խնդրում եմ մի հատ այդ դիմումներն էլ արեք։